Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողով 28 տարի առաջ ազատագրվեցավ Շուշին։ Արևմտյան Հայաստանի շրջանակ նահանգի մեջ հայտնաբերվել են 40 միլիոն դարեկան փրաձոներ։ Հայաստանի մեջ կորոնավարակի 145 նոր թեպք գրանցվել է։ Ռուսաստանի և Թուրքիան գփանակցին C-400-ի լրացուցիչ խամպականակի մատակարարման ժամկետներու շուրջ։ Մայիսի 8-ը Գարմիր Խաչի և Գարմիր Մահիկի միջազգային շարժման համաշխարային օրն է։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողով 2020 թվականի մայիսի 7-ի նիստ, հաշվի առնելով սահմանադրության 116-րդ հոդվածը, հաշվի առնելով սահմանադրության 161-րդ հոդվածը, հաշվի առնելով Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի կանոնակարգը, մայիսի 7, պաշտոնական որոշումներ, հաշվի առնելով Բարոն Քարնիկ Սարգսյանի որոշումը սոցիալական ցանցերու միջոցով տարածել հայտարարություն, որ կվերաբերվի Արևմտյան Հայաստանի կառավարության իր հրաժարականին 2020 թվականի ապրիլի 26-ին։ Հաշվի առնելով Բարոն Քարնիկ Սարգսյանի որոշումը սոցցանցերու միջոցով տարածել հրճակագիր 2020 թվականի ապրիլի 30-ին, որը կվերաբերվի Արևմտյան Հայաստանի ենթադրաբար քերակույն խորհրդի սահմանադրությանը, որը ստորագրվել է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներու կողմէ առանց երբևէ խորհրդակցելու Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի կամ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահության հետ։ Հոդված 1. Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կընդունի Արևմտյան Հայաստանի կառավարության նախկին վարչապետ և արտաքին գործերու նախարար Բարոն Քարնիկ Սարգսյանի անտարնալի հրաժարականը։ Հոդված 2. Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը հաշվի առնելով այն փաստը, որ Արևմտյան Հայաստանի կառավարությունն հրաժարական չեն տված հետևյալ նախարարները և որ անոնց պաշտոնաբարումը կշարունակվի մինչև հաջորդ կառավարության գազմավորումը. Ֆինանսներու նախարար Բարոն Գարո Արմենյան, ցեղասպանության հետևանքներու նախարար Տիկին Գարին Աբրահամյան, սպորտի և երիտասարդության նախարար Բարոն Գարաբեդ Թոպուզյան, բետնախարար Բարոն Վասկեն Սիսելյան, բետնախարար Բարոն Վոլոդի Ավեդիսյան, ներքին գործերու նախարար Բարոն Մարդիրոս Շահբազյան։ Հոդված 3. Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը գտադաբարդե սոցիալական ցանցերուն մեջ տարածված հրճակագիրը, որը կվերաբերվի նախկին վարչապետ Քարնիկ Սարգսյանի կողմէ Արևմտահայության ազգային քերակույն խորհրդի ենթադրյալ ձևավորմանը, աբորինի օգտագործելով Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հրճակագիրը, որը ընդունված է Շուշի քաղաքի մեջ 2004 թվականի դեկտեմբեր 17-ին, աբորինի օգտագործելով Արևմտյան Հայաստանի կառավարության այն անդամներու անունները, որոնք հրաժարվել են հրաժարական տալ կառավարությանն և միանալ այս թիմակահանդեսին։ Հոդված 4. Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը հաշվի առնելով հետևյալ պատգամավորներու հրաժարականը, որոնք ուղեկցեցին Բարոն Քարնիկ Սարգսյանին իրենց հրաժարականներով և անչադողական հայտարարությամբ. Բարոն Մովսես Նաջարյան, Գրթության նախկին նախարար, Բարոն Վիգեն Թոսունյան, Բարոն Ռոբերտ Սուլահյան, Դիգին Ադրինե Ավակյան, Դիգին Կայանե Ավակյան, Բարոն Էլի Ավագիմյան, հաստատել այն, ինչ ճիշտ է բոլոր ազգային և միջազգային մարմիններու և Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի առջև. Լեոնարդո Բասմատյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախակահ, Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախակահ։ 28 տարի առաջ այսօր մայիսի 8-ին հայկական զինված ուժերը ազատագրեցին Շուշին։ Շուշի ազատագրումը պեգումն այն էր Արցախյան պատերազմին։ Ճիշտ այստեղ են ադրբեջանցիները գահարված էին Ստեփանագերդի և Մերձակա քյողերու ուղությամբ։ Չնայած հակառակորդի քերագշրող ուժին հայ հերոսներու արիության և փայլուն մարդունակության շնորհիվ մայիսի 9-ին Շուշին վերջնականապես ազատագրվեցավ, ինչը թույլ տվավ վերադարձնել հայրենի հողը և շարժվել թեպի առաջ։ Գործողությունը իրականացվել է 4 ուղություններով՝ միաժամանակ հարձակումներով։ Մայիսի լույս 8-ի գիշերը ժամը 2:00-ին Քիրսի ռազմական թիրքերը գրավել է և Լաչին Շուշիի ճանապարհը հսկողության տակ վերցնել է ետք։ Ռազմական գործողությունը ղեկավարել է ինքնապաշտպանության ուժերու հրամանատարը Արկադի Տեր Թադևոսյանը։ Շուշի ազատագրման ռազմական գործողությունը մշակման և իրականացման առումով քրեթե անթերի հայ ռազմարվեստի մեջ եզակի ռազմական գործողություն, որով արմատական փեգում առաջացել է Արցախյան ազատագրական պատերազմին։ Այն դևեր է 26 ժամ և մայիսի 9-ին արդեն Շուշին ազատագրված էր։ Շուշի ազատագրման մարտերուն մեջ հայկական գոմը ունեցել է 57 զոհ, թշնամին 253 սպաննված, 607 վիրավոր, 13 քերի։ Արևմտյան Հայաստանի շրջանակի բնակիչ Հալիլոս Կանոս սպասանելու ժամանակ քեդիեզրին կդրե կարմը, որը վրա որոշակի պատկերներ եղած են։ Օսկան ուսումնասիրելով 10 կիլոգրամ անոց քարը բարձր է, որ քարի վրա արգա են ձովային արարածներու պատկանող մնացորդներ։ Անհայտներ է, որ քարը գահանցնի համալսարանին ուսումնասիրության համար։ Ըստ նախնական դվյալի երկրափանության գլխավոր ճարտարապետ Աբդուլլա Սիբահին նշեր է, այս փրաձոները գաբացուցեն Թեդիս օվկիանոսի գոյությունը դարաշրջանին։ Դարաշրջանի գրակարերու մեջ կհանդիպին միջին էոցենտ
շրջանի փրաձոներ, որը սկսած է 48 միլիոն դարի առաջ եւ ավարտվել է 40 միլիոն դարի առաջ։ Ավելի վաղ շրջանի ճուտի եւ կապար լեռներու շրջանին հայտնաբերվել են փրաձոներ, որոնք պատկաներ են ձովային արմատոդանիներուն։ Անոնց գիտական անվանումներն են Numulites եւ Alveolina, որոնց տեսակներն այլևս գոյություն չունին։ Հայաստանի մեջ կորոնավարակի թեփքերու թիվը աճել է 145-ով, հասնելով 3029-ի։ Քրանցվել է մահվան եւս 1 թեփք, հաղորդի առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման եւ գանխարկելման ասկային կենտրոնը։ Հիվանդութենեն բուժվածներու թիվը ավելցել է 33-ով եւ հասել է 1218-ի։ Իրականացված փորձաքննությունների ընդհանուր թիվը 29205-ի։ Մահացածներու ընդհանուր թիվը հասած է 43-ի։ Փաստացի այս պահին կբուժվին 1758 մարդ։ Ռուսաստանի եւ Թուրքիան կփանակցին C-400-ի լրացուցիչ խմբականագի մատակարարման ժամկետներու շուրջ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնային ռազմատեխնիկական համակորձակցության Դաշնային ծառայության տնօրեն Դիմիտրի Շուկայևը։ Թուրքիա համար C-400-ի լրացուցիչ խմբականագի հարցը օրակարգին է։ Մենք կպայմանավորվենք համագարկի գազմի մատակարարման ժամկետի եւ այլ պայմաններով վերաբերյալ։ Գնթանոփանակցային կորձընթացը։ Հուսով ենք, որ դեսանելի ապակային մենք կուքանք ընդհանուր հայտարարությանը, ասել է Շուկայևը, National Defense ամսակերին տված հարցազրույցի ժամանակ։ Անընդգծել է, որ առաջին պայմանագիրը կնախատեսվի բացառապես մատակարարում առանց արդարդրության դեղայնացման։ Մայիսի 8-ը Գարմիր Խաչի եւ Գարմիր Մահիկի միջազգային շարժման հիմնադիր Անրի Թիվնանի ծննդյան օրն է, նշված է որպես շարժման համաշխարային օր։ Մարդասիրական կորդինացիոն ծավալելով ավելի քան 150 տարի Գարմիր Խաչի շարժումը գծկտե խոցելի համայնքներու համար ապահովել համապատասխան եւ ժամանակին մարդասիրական ծառայություն այժմ եւ ապագային։ Գարմիր Խաչի եւ Գարմիր Մահիկի միջազգային շարժումը ամբողջ աշխարհով բազմապնույթ ծառայություններ կմատուցե ամենախոցելի խումբերուն՝ դարբեր իրավիճակներու, բնական աղետներու, ճգնաժամներուն եւ հակամարտություններու արձագանքով մինչեւ քաղաքներու եւ դժվար հասանելի վայրերու մեջ աճակցություն դրամատրելը։ Գարմիր Խաչի եւ Գարմիր Մահիկի միջազգային շարժումը գաշխատի աշխարի ավելի քան 190 երկիրներու մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն անսամբլ Մարդագան։ Ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։